Եղիշե Չարենց։ Խոհ։ Սերը, ահա նրա միակ մեղքը։ Օվիդիոս Նազոն։ Շատ էր լեցուն հոգւոյս, ով Տէր, բազմազեղումն այս շրջասփիւռ։ Միսակ Մեծարենց։ Ես մարդ եմ, պոետ ու քաղաքացի։ Ապրում եմ ահա լենինյան դարում, գրում եմ երգեր, գնում եմ գործի։ Ապրում եմ այնպես, ինչպես աշխարհում ապրել է մարդը բազմաթիվ դարեր։ Իմ երակներում արյունն է եռում և սիրում եմ ես աշխարհ ու արև։ Իմ սրտում ունեմ ես անթիվ սերեր ու ցանկություններ ու խոհեր բազում։ Ես ինձ հետ այսօր աշխարհ եմ բերել հազար մտորում, հազար զգացում։ Եվ այնպես, ինչպես բոլոր դարերում կապված է եղել մարդը իր դարին, ես իմ մեջ այսօր տենչերն եմ կրում մեր ժամանակի անդուլ պայքարի։ Եվ ինչպես ճորտը շվայտ Հռոմում պատրիկների հետ չի նստել ճաշի, այնպես ես այսօր լենինյան դարում չեմ կարող լինել բռնակալ դասի պատրիկների հետ։ Հազար թելերով կապված եմ ես այն հսկա պայքարին և մաքառումի այս ճանապարհին ես ամեն տանջանք տարել եմ սիրով։ Ես դարի ահեղ փորձության պահուն ոչ միայն հատու երգեր եմ կռել, այլ մարտ եմ մղել կյանքի ու մահու, որպես մի զինվոր։ Պատրաստ եմ կրել ես կրկին սվին, երբ օրերը գան, հազար թելերով քաշում են ներկան ինձ հորձանուտ իր լուռ պայքարի։ Իմ բոլոր, բոլոր նյարդերով որ կան, ես կապված եմ իմ վիթխարի դարին։ Բայց չեմ մոռանում ես երբեք, երբեք, որ տրված է ինձ մարդկային մի սիրտ, տրված են սերեր, կարօտներ, կրքեր, և կա աշխարհում մի հիմար լուսին։ Վարդեր կան կյանքում, կրքեր կան անանց, կան գրքեր, գրքեր հազար աչքանի, մրգեր կան հասուն, մրգեր կան կանաչ, և ես աշխարհում ապրում եմ, քանի չեմ կարող սիրով, սրտով մի անհագ, զգացմունքներից հորձանքով բեղուն չսիրել կյանքի լիությունն անհաս, ամբողջությունը այս բազմազեղուն։ Հազար հույզերով հուզում է ներկան ու փռում իմ դեմ հուզումների բերք։ Ողջույն քեզ, կարոտ, ու խոհ, ու պայքար։ Ողջույն քեզ, կյանքի բազմալեզու երգ։ Պայծառ եմ նայում աշխարհին հիմա, իմաստություն է իմ սրտին իջել։ Հնձի եմ ելել հնձվորի նման և ոչ մի ցողուն չեմ ուզում զիջել։ Չեմ ուզում լինել արճիճ ու երկաթ, այլ սիրտս սրբած վաղվա հավատով ընդունում եմ ինձ այնպես, ինչպես կամ,